Տիկինելի բեկվա վերջերս Ադրբեջանը հերթական սադրանքին դիմեց Արցախում, ինչի հետևանքով զոհեր ունեցել։ Ստացվում է, որ թշնամին ոչ միայն արդեն 80-որից ավել է շրջափակման մեջ է պահում մեր հայրենակիցներին, այլ նաև կրակում է նրանց ուղղությամբ, փորձում է հոգեբանական ճնշում գործադրել ֆիզիկական։ Այս իրավիճակը ինչպես կգնահատեք ու հանգուցալուծումը, հա, ինչպես եք պատկերացնում, ի վերջո Ադրբեջանը կգնա բանակցությունների։ Բանակցությունների մասով Ադրբեջանի համար կա ընդունելի մի տարբերակ. Բանակցել Արցախահայերի միայն ռեինտեգրման հարցի շուրջ։ Այսինքն Ադրբեջանը չի դիտարկում որևէ քննարկում ինքնորոշման իրավունքի հետ կապված, հա։ Հետևաբար խոսել այն մասին, որ Արցախայությունը ինքնուրույն պետք է պաշտոնական Բաքվի հետ բանակցի, այս պահի դրությամբ իրատեսական չի։ Իսկ Հայաստանի իշխանությունները փաստացի ձեռքերը լվացել են այդ հարցից և հրաժարվում են բանակցել ինքնորոշման իրավունքի շուրջ։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք Ադրբեջանի հետ բանակցություններից, դրանք շատ սահմանափակ ռեսուրսով են, սահմանափակ հարցերի շուրջ, որ Ադրբեջանը պատրաստ է։ Ինչ վերաբերում է սադրանքներին, այո, դա սովորական Ադրբեջանի համար տարբերակ է, երբ որ բանակցային իրենց պահանջները չեն բավարարվում, իրենք ուժով, պարտադրանքով ստիպում են գնալ զիջումների և մենք վերջի երկու տարվա ընթացքում անընդհատ դա տեսնում ենք։ Եվ նաև վերջերս հակայդատարանը որոշում կայացրեց ու ապարտավորեցրեց Ադրբեջանին բացել Լաչինի միջանցքը։ Մի իրավական է տեսանկյունից դուրս գանքը։ Ինչ է կարծում, Ադրբեջանը կենթարկվի այս միջազգային հանրության ճնշումներին, թե ի վերջո իր քաղաքական գիծ առաջ կտանի։ Տեսեք, եթե չկա սանկցիաների տեսքով ճնշում Ադրբեջանի վրա, ինքը կարող է իրեն թույլ տալ չենթարկվել, որովհետև ինքը Ադրբեջանը այսօր վաճառում է գազ Եվրոպային, որի կարիքը Եվրոպան ունի, և տնտեսական փոխհարաբերությունների հաշվին, այդվում նաև լոբինգ է անում իր քաղաքական նկարտումների, իր տեսանկյունն է առաջ քաշում։ Որպես հետևանք, եթե չլինեն սանկցիաներ, իսկ սանկցիաները Եվրոպան չի գնա, որովհետև իրենց գործընկերն է, Ադրբեջանը, այո, այսօր ցավոք սրտի կարող է իրեն թույլ տալ չկատարել որոշումներ, չենթարկվել միջազգային հանրության ճնշումների, որոնք բավարար չեն։ Այն պահից, երբ որ մենք կխոսենք Ադրբեջանի որպես ագրեսոր ֆիքսելուց, երբ որ շատ հստակ ոչ թե երկու կողմերին կհնչեն զսպվածության կոչեր, այլ իրերը կկոչեն իրենց անունով և շատ հստակ կմատնանշեն, թե ով է մեղավոր, գուցե իրավիճակը սկսի փոխվել։